Եվ Հիսուս իր աշակերտներին ասաց. Մի մեծահարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ։ Նրա մասին ամբարտավանություն եղավ, ամբաստանություն եղավ, որ վատնում է իր տիրոջ ունեցվածքը։ Տերը կանչեց նրան եւ ասաց. Այն, ինչ ես լսում եմ քո մասին, հաշիվ քուր եւ տնտեսությունը հանձնի, որովհետեւ այլևս տնտես լինել չես կարող։ Սիրելի քրիստոնյա քույրեր եւ եղբայրներ, այսօր մեծ պահքի տնտեսի կիրակին է։ Եվ օրվա ավետարանական հատվածը վերցված է Ղուկասու ավետարանի 16-րդ գլխից։ Այս պահին, երբ ընթերցեցինք հատվածը, տեսանք, թե ինչպես Հիսուս իր աշակերտներին դիմելով մի պատմություն է պատմում տնտեսի մասին, ասելով, որ լսել եմ քո մասին, մեծահարուստը իր տնտեսին ասում է, թե դու անիրավություններ ես կատարում և վատնում ես իմ արստությունը, հետևաբար հաշիվ տուր քո կատարած գործերի համար և հանձնիր ինձ քո տնտեսությունը։ Առաջին հայացքից թերևս սա պարզ սովորական առակ է, որը պատմեց և ավանդեց մեզ Քրիստոս Հիսուս։ Բայց ինչպես որ յուրաքանչյուր առակ Հիսուսի կողմից մեզ պատմված ունի խոր բովանդակություն, այդ կերպ և այս առակը իր մեջ պարունակում է մեծ ոգևոր իմաստ և բովանդակություն։ Ով ենք մենք մեր կյանքում, սիրելի քրիստոնյաներ, բոլորս էլ անիրավ տնտեսներ են։ Որն է մեր տնտեսությունը? Աստծուց տրված հարուստի, մեծահարուստի կողմից մեզ վստահված տնտեսությունը որն է? Մեր բոլորի կյանքը, այն, ինչը որ Աստված մեզ տվել է։ Եվ հանկարծ հրեշտակները գնում են Աստծո մոտ և ասում են, ահա այս ինչը, որին դու կյանք ես տվել, անհավատարիմ է այդ կյանքի մեջ, և վատնում է զուրտեղ այդ կյանքի օրերը, և անիրավ է այդ կյանքի ընթացքում։ Եվ ինչ պիտի անի Աստված, ինչպես որ մեծահարուստը եկավ և այդ տնտեսից հաշիվ և պատասխան պահանջեց, նույն երբ և Աստված է մեզանից, որպես այս կյանքի տնտեսներ մեզանից հաշիվ պահանջելու։ Պատկերացրեք, դուք որևէ մեկին գեղեցիկ նվեր եք նվիրում, թանկարժեք իր կամ որևէ գեղեցիկ հագուստ, և այդ հագուստը հարսանիքի կամ ուրախության փոխարեն նա հագնում է օրվա մեջ աշխատանքի ընթացքում։ Կտխրեք, կհիասթափվեք և կպոշմանեք ձեր կատարած նվերի համար։ Նույն երբ և Աստված և մարդ հարաբերությունը։ Աստված մեզ տվել է ամենաթանկ նվերը այս արարչության մեջ, որի անունն է կյանք։ Աստված տվել է ամենամեծը, որը որ կարող էր տալ մեզ մարդկանց և ապրողներիս, և դա կոչվում է կյանք։ Եվ Աստված մեզ կարգել է տնտես մեր իսկ կյանքերի վրա, և մեր իսկ կյանքերը մեզ չեն պատկանում, այլ պատկանում են նրան, ով տվել է մեզ այդ կյանքը և այդ տնտեսությունը։ Եվ մենք պիտի փորձենք այդ տնտեսությունը շատ խելացի, գրագետ, իմաստուն կերպով առաջնորդել, որպեսզի երբևէ մեր մասին լուր չտանեն նրան, ասելով, որ այն կյանքը Տեր, որ տվել է իրեն, նա անիրավությամբ է վատնում և արժանի չէ այլևս այն ղեկավարելու։ Մեզանից երբ որևէ մեկիս կյանքը մերը չէ, մեզանից երբ որևէ մեկիս կյանքը մեր ձեռքերում չէ, այլ Աստծու ձեռքերում է։ Մենք Աստծուն ենք և Աստծու հարստությունն ենք, և Աստված օրերից մի օր և ավարտվի այս կյանքը, երբ վերանա տվացյալ բոլոր հեքիաթները, պիտի կանչի մեզ և հաշվետվություն պահանջի մեր տնտեսության վերաբերյալ, թե ինչ կերպով այն վարեցինք, ինչ կերպով մենք այն առաջ տարանք և առաջնորդեցինք։ Եվ չլինի թե այսօրվա ավետարանի մեջ եղող անիրավ և անորեն տնտեսի պես վատնենք այն հարստությունը, որ Աստված մեզ է տվել։ Ուրեմն, գնահատեք ձեր կյանքերը, սիրելին է, սիրեք ձեր կյանքերը,
արժևորեք ձեր կյանքերը, գնահատեք ձեր կյանքի ամեն մի վարկյանը, ամեն մի րոպե, ապրեք այնպես, ապրեք այն գիտակցումով, որ վաղ թե ուշ պիտի մեծահարուստին և ամենամեծին, ամենաբարձրյալ Աստծուն մեր տնտեսությունների համար պատասխանատու լինենք և հաշվետու լինենք։ Հետևաբար, առավել ևս արժևորեք այն, ինչ որ ունեք։ Շատերը և այսօր կյանք չունեն, շատերը կարող էին կյանքի կոչվել, բայց կյանքի չկոչվեցին, և կոչվեցինք մենք և մեր նման մնացյալ մարդիկ։ Հետևաբար մենք Աստծուց օրդություն ունենք, Աստծու կողմից վստահություն ունենք, որ Տերը տվել է մեզ այս մեծ տնտեսությունները, որի անունն է կյանք։ Հետևաբար ապրեք ձեր կյանք այնպես և այն գիտակցումով, և քաջ գիտակցեք, որ մեր կյանքերը, ձեր կյանքերը մեզ չեն պատկանում։ Մենք չենք Տերը մեր կյանքերի, մենք չենք սեփականատերը մեր կյանքերի, ընդամենը մենք ժամանակավոր տնտեսներ ենք, որ կարգված ենք Աստծու կողմից այն ղեկավարելու և առաջնորդելու։ Եվ ուրեմն թող ամենակալ Աստված օրհնի մեզ, բացի մեր բոլորի սրտերը, որպեսզի այս կյանքը դառնությամբ չընկալենք։ Այս կյանքում եղած շնչին փորձությունները, կենսաղային դժվարությունները պատճառ չդառնան, որ մենք հայոյենք մեր իսկ կյանքերը, որովհետև կյանքն ավելին արժե, քան մնացյալ բոլոր պարագաներն ու հանգամանքները։ Սիրեք ձեր տնտեսությունները, հոգ տարեք և խնամեք ձեր տնտեսությունների, և թող Աստված օրհնի ձեզ և ձեր ընտանիքներին այժմ և միշտ և հավիտյանս հավիտելից, ամեն։ Սիրելի քույրեր և եղբայրներ, չորեքշաբթի օրը մենք առաքելական եկեղեցին տոնում է միջինքը, և այլևս մեծ պահքը պիտի կիսվի։ Չորեքշաբթի օրը ժամը 5-ին երեկոյան ժամերգությունից հետո այստեղ Սուրբ Թադեոս եկեղեցում կկատարվի միջինքի գաթաների և ուտեստների օրհնության կարգ և կբաժանվի հավատացյալների։ Չորեքշաբթի ժամը 5-ին հրավիրում ենք բոլորիդ երեկոյան ժամը 5-ին մասնակցելու ժամերգությանը և միջինքի արարողությանը։ Օրդնյալ եղերուկի շնորհած Սուրբ Հոգուն և Պայքարություն և Տեր Հիսուս Եղիցյան ձեզ և ընդամենեսյան սրբ, ամեն։ Մոտեցեք հաճույք օրդություն ստանալ։